Հետ ծննդաբերական շրջանում առհասարակ կանանց մոտ սեքսուալ ցանկությունը նվազում է եւ ունի իր ֆիզիոլոգիական բացատրությունը, քանի որ հետ ծննդաբերական շրջանում կանանց մոտ տեղ են ունենում եւ հորմոնալ փոփոխություններ, եւ միևնույն ժամանակ նաեւ քնի ռեժիմն է խախտվում եւ այդ իսկ պատճառով սեռական ցանկությունը ժամանակի ընթացքում նվազում է, սակայն այն ժամանակավոր բնույթ է կրում, քանի որ մոտավորապես 2 ամիս անց կնոջ մոտ սեռական ցանկությունը այս ճանապարհ վերականգնվում է։ Ինչ վերաբերվում է դիրքերին, ապա հետ ծննդաբերական շրջանում, եթե որևէ բարդություն չի եղել, կինը նորմալ ծննդաբերել է, ապա կարելի է մոտավորապես 6-8 շաբաթ անց սկսել վերականգնել սեռական ակտիվությունը եւ նոր հասարակ դասական կամ ինչպես ընդունված է ասել միսիոներական դիրքով սեռական հարաբերություն ունենալ։ Եթե բարդություններ են եղել կամ կեսարյան հատման միջոցով է կինը ծննդաբերել, ապա նույնպես էլի 2 ամիս, նույնիսկ ցանկալի է ավելի, 3 ամիս անց կարելի է վերականգնել ակտիվությունը, սակայն այս դեպքում խորհուրդ չի տրվում միսիոներական դիրքը, քանի որ խնդիրներ են առաջացել վիրահատական միջամտությունից հետո, այս դեպքում կարելի է օգտագործել կողքային դիրքերը, որոնք նվազեցնում են ճնշումը եւ այդ դրանով իսկ խնդիր կարող են ստեղծել եւ ցավ պատճառել սեռական հարաբերության ժամանակ։